Ինչու է շտապում Պուտինը Արցախում։ Մոսկվան ամեն կերպ կողջունի Երևանի եւ Բաքվի միջև երկխոսության հաստատումը, որը կբերի ռեգիոնում լարվածության թուլացման, ինչը կարևոր է եւ օգտակար է ամբողջ հարավային Կովկասի, ըստ այդմ նաեւ Ռուսաստանի համար։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան։ Այս օրերին շատ է քննարկվում հարցը, որ Ռուսաստանը Մոսկվան Պուտինը շտապում է։ Ըստ այդմ դիտարկվում է, որ շտապում է մինչև ԱՄՆ վարչակազմի փոփոխություն, երբ Ջո Բայդենը կստանձնի նախագահի պաշտոնը։ Ենթադրվում է, որ դա կբերի Կովկասի եւ Ռուսաստանի հանդեպ ամերիկյան քաղաքականության փոփոխության։ Պուտինը սակայն շտապում է թերևս ոչ այդ իմաստով։ Պուտինը ըստ ամենայնի պատկերացնում է, որ միևնույն է, ԱՄՆ նոր վարչակազմի պաշտոնամուտին ընդառաջ Կովկասում, մասնավորապես հայ-ադրբեջանական տիրույթում, իրադրության սկզբունքային փոփոխություն նոյեմբերի 9-ի դրությամբ համեմատ չի լինելու։ Հունվարի 11-ի հանդիպումը հաստատեց այդ հանգամանքը։ Խոշոր հաշվով, այդ հանդիպումը ընդամենը նոյեմբերի 9-ի որոշակի մասնակի ամրագրում էր, իսկ դրան նախորդած և հաջորդած իրողությունները իրենց հերթին ցույց էին տալիս, որ խորքային առումով չլուծվող և անգամ ռազմավարական հակասություններ ենթադրող հարցերը իրենց զգացնել են տալու ժամանակի ընթացքում։ Մոսկվան շտապում է ահա այդ տեսանկյունից, հնարավորինս արագ կապիտալիզացնել նոյեմբերի 9-ի իր ձեռք բերած ստատուս քվոն և թուլացնել լարվածությունը, այդպիսով թուլացնելով նաև ռեգիոնալ քաղաքականության իր լարվածությունը ու բեռի ծանրությունը։ Այդ իմաստով, եթե Մոսկվան որոշակի շտապողականություն ունի ԱՄՆ նոր վարչակազմի առումով, ապա ոչ թե արցախյան ուղղությամբ ինչ-որ քայլերի, այլ ընդհանրապես Ռուսաստանի հանդեպ կոշտ քաղաքականության տեսանկյունից, իսկ դա նշանակում է, որ Մոսկվան կարող է տագնապալի զարգացումներ ունենալ իր հետխորհրդային ծիրի ամբողջ երկայնքով։ Ըստ այդմ նա փորձում է սառեցնել Կովկասում գերտակացած վիճակը հնարավոր այլ տեղերում տակացումների համար, ազատ հրդեհամարման ռեսուրս ազատելու համար։ Ադրբեջանը փորձում է օգտվել Ռուսաստանի այդ շտապողականությունից, ձգտելով հնարավորինս բարձր գին պահանջել այսպես ասած լարվածության թուլացման ռեժիմի շուրջ համաձայնությունը ընդլայնելու համար։ Բաքվի այդ փորձը անշուշտ կառուցված է Թուրքիայի հովանու վրա, այլապես Ալիևը ինքնուրույն ընդունակ չէ Մոսկվայի դեմ որևէ խաղի։ Ամբողջ հարցը այն է, որ իրադրության հնարավորինս արագ ռիսկաթափումը ու տևական կայունացումը էապես անհրաժեշտ է նաև հայկական կողմին, որովհետև կա հետ պատերազմական վերականգնման կենսական խնդիր։ Նոր լարվածությունը Հայաստանից կպահանջի ռեսուրսներ, որոնք այս պահին չկան, որոնք գեներացնելու համար պետք է տևական ժամանակ։ Այդ իմաստով Երևանը հետաքրքրված է հնարավորինս արագ կայունացման ռեժիմ հաստատելու Ռուսաստանի հաջողությամբ։ Մյուս կողմից, սակայն, այդ հանգամանքը բավականին բարձրացնում է Երևանից ակնկալվելիք այնպիսի համաձայնությունների ռիսկը, որը Հայաստանին պետք չէ, սակայն պետք է Ռուսաստանին արագ հաստատուն կայունության հասնելու ձգտման պարագայում։ Դա բավականին բարդ ու հակասական իրավիճակ է, որտեղ Հայաստանը ունի օգնության կարիք։ Կարևոր է, որպեսզի Ռուսաստանից բացի Կովկասի հնարավորինս արագ կայունությունը ունենա այլ շահառուներ ևս։ Այդ հարցում կա Իրանը, որը սակայն ունի մի խնդիր, չունի էական ազդեցություն թուրք-ադրբեջանական տանդեմի վրա, որը առավել ևս փորձում է ներգրավել Պակիստանին։ ԱՄՆ-ն և Ֆրանսիայի գործում ներգրավումը Հայաստանի համար դառնում է ավելի ու ավելի կենսական, նվազագույնը բալանս ապահովելու համար։Բրիտանական փորձագետների հերթական զեկույցը նվեր Բաքվին։ Բրիտանական Amnesty International կազմակերպությունը զեկույցը հրապարակել Ղարաբաղում ռազմական հանցագործությունների վերաբերյալ, որում հիմնական շեշտադրումը արվում է հասարակության հավասարության վրա։ Զեկույցի հեղինակները պնդում են, որ թե Հայաստանը, թե Ադրբեջանը ռազմական հանցագործություններ են իրականացրել և արգելված զենքեր կիրառել։ Ընդ որում նշվում է, որ Ադրբեջանում ավելի շատ խաղաղ բնակիչ է զոհվել, քան հայկական կողմում։ Հիմնական շեշտադրումը արվում է Բարդայի ու Գյանջայի հրթիռակողության վրա, որի հետևանքով խաղաղ բնակիչներն են զոհվել, որից Բաքուն տիեզերական աղմուկ էր բարձրացրել։ Համաշխարհային լրատվամիջոցները հրապարակել են զեկույցը, և անտեղյակ ընթերցողին կարող է թվալ, որ Հայաստանն է հարձակվել Ադրբեջանի վրա, սպանել խաղաղ բնակիչներին,
ադրբեջանական տարածքներ գրավել ու ռազմական հանցագործություններ կատարել։ Զեկույցի հիմնական ուղերձը հետևյալն է. ռազմական հանցագործությունների արդար քննությունը երկու կողմից կարող է հաշտեցման առաջին քայլը դառնալ։ Սա ոչ այլն ինչ է, քան քրեական գործի համար նյութերի նախապատրաստում, որով ադրբեջանը պատրաստվում է դատել հայ զինվորականներին։ Բրիտանացի փորձագետներ հասկացությունը վաղուց բացասական ընկալում ունի աշխարհում, և ժամանակին խաղաղության նոբելյան մրցանակ ստացած կազմակերպության զեկույցը միայն հերթական վարկաբեկիչ քայլն է բրիտանական խաղաղարար ջանքերի դեմ։ Հարկ է հիշել, որ ամենայն հավանականությամբ Արցախի դեմ պատերազմի օրերին հենց Մեծ Բրիտանիան է արգելափակել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Լեռնային Ղարաբաղի հարցով բանաձևը, որի համաձայն անհրաժեշտ էր անմիջապես դադարեցնել ռազմական գործողությունները Ղարաբաղը ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով, թույլ չտար երրորդ երկրների միջամտությունը և բացառել տարածաշրջան վարձկան գրոհայինների տեղափոխությունը։ Հայաստանի ԱԳ նախկին փոխնախարար Շավարժ Քոչարյանի խոսքով բանաձևը արգելափակել էր անվտանգության խորհրդի անդամներից մեկը։ Բրիտանացի փորձագետները Ղարաբաղյան հակամարտության նկատմամբ միշտ ցուցաբերել են պարիտետային մոտեցում, որը ըստ էության հանգում էր ադրբեջանի ագրեսիայի իրավունքի արդարացմանը։ Բացի այդ, Հայաստանում հիշում են բրիտանական դեսպանության հետ կապված մութ պատմությունը և հայկական բանակի վիճակի մասին սկանդալային զեկույցը, որը պատրաստվել էր բրիտանական նախագծի շրջանակում։ Ոչ միանշանակ արձագանք են առաջացրել նաև բրիտանական լրատվամիջոցների հրապարակումները Հայաստանում աղմկոտ գործերի վերաբերյալ, մասնավորապես BBC-ի պատերազմի նախորեին, մարտի 1-ի գործի և հայ առաքելական եկեղեցում կոռուպցիոն սկանդալի վերաբերյալ հրապարակումները շատերի կողմից գնահատվել են որպես Հայաստանի ներքին գործերի միջամտություն և ազգային ինստիտուտների բանակի ու եկեղեցու թիրախավորում, դրանց կազմանուծման նպատակով։ Քմահաճ բծախնդիր ու հավերժ դժգոհ 17 կուսակցություններին հիմա էլ դուր չի գալիս Ջահանգիրյանի թեկնածությունը, պատճառը նրա տարիքն է։ Այն, որ գրեթե մեկ դարը բոլորացված Գերմանուկյանին առաջադրում են որպես վարչապետի թեկնածու, դա կարելի է, դա պլանի մի մասն է։ Մանուկյանի կյանքի ավարտից հետո իր մահկանացուն կկնքի նաև Հայաստանը։ Պատերազմի ողջ ընթացքում սադրող ու պառակտություններ մտցնող այս կուսակցությունները պատերազմից հետո էլ շուրջ 2 ամիս փորձեցին տապալել Հայաստանը։ Բարկացան, պարզվեց, որ այս անգամ փողը լույս չտվեց, հասարակությունը չվաճառվեց, և հիմա էլ հայ ժողովուրդը փորձում է հաղթահարել Բագրատյանի հրավերով իրականացված պատերազմի դաժան հետևանքներն ու Ծառուկյանի գուժած սովը։ Բնական է, որ այսօր երկիրը գտնվում է ծանր տնտեսական, սոցիալական ու քաղաքական ճգնաժամի մեջ, և բնական է, որ մաքարող ու մոխրից վերածնվող հայը փորձում է ապրել հանուն իր սերունդների ապագայի։ Ջահանգիրյանի թեկնածությանն անդրադառնալով նշեմ, որ պատճառը տարիքը չէ, այլ վախը նրա կատարած բացահայտումների հանդեպ։ Թալանը կորցնելու ու ճաղերի հետևում հայտնվելու վախը նրանց ստիպում է անել անհեթեթ հայտարարություններ։ Հուսամ, որ առաջիկայում Ջահանգիրյանը կանդրադառնա նաև Զանգեզուրի պղնձամոլի բդենային և Քաջարանի կոմբինատների պետականացման հարցին։ Վերջապես կպետականացվի Արարատ ցեմենտը, Նաիրիտը, ատոմակայանը և մնացած գործարանները։ Իրականում Հայաստանը հարուստ և մեծ կարողություններ ունեցող երկիր է, սակայն 30 տարի առաջ երկրից բռնի ուժով գողացել են նրա պետական ունեցվածքը։ Ամեն դեպքում ժողովուրդը դեռ սպասում ու հավատում է, որ Փաշինյանը մի կողմ կդնի իր թավշի ռազմավարությունը և Հայաստանում իրապես կգործի օրինական դատական համակարգ և փոքրիկ թալանչի գյուղապետից մինչև խոշոր թալանչի օլիգարխը պատասխանատվության կենթարկվի և կվերադարձնի գողոնը։ Ընթերցում եմ հանուն հանրապետության կուսակցության հայտարարությունը։ 2020 թվականի սեպտեմբերին Արցախի հանրապետության դեմ սանձազերծած ադրբեջանա-թուրքական 44-օրյա պատերազմի հետևանքով Ադրբեջանում գերության մեջ հայտնված զինծառայողների և քաղաքացիական անձանց օր առաջ վերադարձը հայրենիք բացարձակ առաջնահերթություն է։ Հաշվի առնելով այն փաստը, որ սույն թվականի հունվարի 11-ին Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում տեղի ունեցած երրակողմ բանակցությունների արդյունքում չի հաջողվել հասնել նշած հարցի ամբողջական լուծմանը, հանուն հանրապետության կուսակցությունը սկսում է հանդիպումների շարք Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված
ուղղված օտար երկրյա դեսպանների եւ միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Հանդիպումները նպատակ են հետապնդելու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների, ԵԱՀԿ մասնակից այլ երկրների, տարածաշրջանի պետությունների, ինչպես նաեւ մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանությամբ զբաղվող միջազգային կառույցների ուշադրությունը հրավիրել այս գերկարևոր խնդրի վրա։ Կուսակցության ղեկավար կազմը բազմիցս հայտարարել է եւ եւս մեկ անգամ վերահաստատում է, որ ռազմագերիների պատանդիկ արքավիճակում հայտնված քաղաքացիական անձանց վերադարձը հայրենի համարում է իր օրակարգի առաջնահերթությունը։ Հայ ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ չէ որևէ այլ թեմայով քննարկումների, քանի դեռ այս առաջնային խնդիրը շարունակում է մնալ չլուծված հանուն հանրապետության կուսակցության ղեկավար մարմին։ Իսկ ահա թե ինչ է գրել Հայկ Թորոյանը. 10 տարի Հայաստանը զավթած Քոչարյան Ռոբի, 10 տարի Հայաստանը զավթած Սերժի Կանայք, որոնք եւս համարվում էին առաջին տիկիններ, եւ այդպես 20 տարի Հայաստանը ունենալով երկու առաջին տիկիններ, մի օր լրատվականները չգրեցին, թե տիկին Ռիտան եւ Բելլան որ ամսին, որ եղանակին գլոբուսի որ հատվածում էին մասնավոր այցեր ունենում եւ իրենց հանգիստները որ կղզիներում ու ինչ յախտաներում, Իբիցաներ որ լողափներում եւ Մոնտե Կարլոներում ու Վեգասներում էին անցկացնում, ինչ միլիոններ էին մսխում, իսկ քյասի փարկատու ժողովուրդը այդպես էլ ոչինչ չէր իմանում, իմացողն էլ լեզուն համապատասխան տեղից չէր հանում, թե չէ պրիվետ Ռոբի օրը կընկներ։ Բայց արի ու տես, այսօր ընդդիմության ամբարոյական լրատվամիջոցները առավոտից վնգստում են, թե բա Աննա Հակոբյանը դուստրերի հետ մասնավոր այցով մեկնել է Մոսկվա, ողպամ ձեր վրա։ Աննա Հակոբյանի այցը Մոսկվա ինչքան էլ մասնավոր լինի, Ռուսաստանի Դաշնության կառավարությունը պարտավոր է, որպես Դաշնակից երկրի ղեկավարի կին, առաջին տիկին Աննա Հակոբյանի անվտանգությունը ապահովի։ Նա մանավանդ հետ պատերազմական մի ժամանակահատվածում, երբ Հայաստանի ներսում իսկ արդարադատությունը մահացել է եւ վերակենդանացման պրոցեսի մեջ է, իսկ Արարատ Միրզոյանի հետ կատարված դեպքը արդեն իսկ ի ցույց էր դրել, որ ներքին թուրքերը ամեն ինչի պատրաստ են, որպեսզի աջակցեն Ալիևին եւ Հայաստանում քաոս ստեղծելով կործանեն Հայաստանը, հայոց պետականությունը եւ հայ ժողովրդին։ Շանթ Նավոյանը իր Facebook-ի էջում գրել է. Իսկ վերևում թափանցիկ բաժակով թե են խմում ու հետևում մեզ։ Սիցիլիան, օրինակ, իր մեղքերը չի թաքցնում, թափանցիկ է, այնքան, ինչքան վերևի բաժակը։ Բայց մեր քաղաքում կանաչ զանգվածը, կորզած փողերը, դանակները, զենքերն ու ամբարոյականները հեռու են Երևանը սիրող երևանցիների աչքերից։ Վարդագույն տուֆը չի Երևանը, միշտ լսվող սերենաները, ռաբիզը պրոպագանդող նիվաները, լացող երեխեքը, ուրած սիմպոները, փչած աչոնները, պատերի տակ ծեծվողները, կնքված աթեիստները, բազմազավակ փողոց ավլողները, անամոթ մուրացկանները, հաստակ համակ ոստիկանները, 15 տարեկան քերոպները, փոշու մեջ ձուկ ծախողները, գետնանցումներում միզողներն են Երևանը։ Տես իրականությունը նոր փորձի սիրել, կինոների մեջ չես տեսնի էս սաղ, ուղակի դուրս արի տնից կեսգիշերին, երբ Երևանը դադարում է թաքցնել, քայլիր երկար, շնչիր խորը, նայիր ուշադիր, քաղաքը խոսում է, ինձ հոգեհարազատ է իմ մեղավոր քաղաքը ու ես իմ արմատները այստեղ եմ ձգելու։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին և տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։